Ծմակուտի սարերում Շեքսպիրի հերոսներին լսեմ։ Մի մասն է հələ կարդացել, այդ տպավորությունը մոտս կար, որովհետև երբ որ Շեքսպիր ես կարդում կամ լավ դրամատուրգիա ես կարդում, որակյալ դրամատուրգիա ես կարդում, կարաս հին հույներին է կարդաս, չգիտեմ, Դոստոևսկի կարդաս, ինչ որ։ Շեքսպիրի հերոսները բազմաչափ են, այնտեղ ճիշտ ու սխալ չկա, բացարձակ ճշմարտություն չկա։ Կյանքը բազմագույն է, պատրաստի պատասխաններ չկան, մարդը մեջից իրան ուտում է, որովհետև տենց դիլեմաները շատ են։ Ոչ մեկ քեզ այդ չի սովորացնելու ու չի բացատրելու որն է ճիշտն ու սխալը։ Առօրյան շատ բարդ է, էլի, այդ առումով։ Ու երբ որ կարդում ես Մաթևոսյանի այդ «Մենք ենք մեր սարերին», չոբաններին, հետո միտեղ կարդացի, որտեղ Մաթևոսյանը ինքը «Մենք ենք մեր սարերի» մեջ Շեքսպիրի հատված դրել է։ Հայտնի հատվածն է, կինոյի մեջ էլ կա այդ բանի։ Այդ բանի հատվածի հետ չես, այն «Մի շուն տաճիկ հայհոյեց իմ ազգը»։ Չէ, դա գիտեմ, դա գիտեմ, դա չէ։ Դա թատերականացված է, որտեղ Զավենը ոնց որ մեջներից ամենակարդացածն էր, ամենագրագետն էր, էքսպրեսիա ուներ, էմոցիա ուներ, հռետոր էր էլի, տենց բանը կար։ Չէ, ես հենց ուղիղ հղում եմ տեսել գրքում Շեքսպիրին։